Դեկտեմբերի 2-ին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն աշխատանքային այցով կմեկնի Ամերիկայի Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոն, որի ընթացքում նախատեսվում է քննարկել Հայաստանի Հանրապետություն ԱՄՆ երկկողմ հարաբերությունների զարգացման օրակարգը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար արտակարգ և լիազոր դեսպան Վասիլիս Մարագոսին հանդիպան ընթացքում քննարկվել են Հայաստանի Եվրամիության համագործակցության, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Արադ Միրզոյանը ԵԱԿ-ի խորհրդանական վիաժողովի նախագահին է ներկայացրել խաղաղության խաչմերուկի նախագիծը։ Ցուցակիցներն անդրադարձել են ԵԱԿ-ի գործունեության առնչվող հարցերի հաշվի առնելով նախորդ շաբաթ Երևանում հաջողությամբ անցկացված աշնանային նստաշրջանի քննարկումները։ Գումարի չափն ուղված չէ նրան, որ բյուջեում այս մասով վճարումներից ունենան ավելի շատ եկամուտ, գումարի չափը սահմանված է նրա համար, որ քաղաքացին, որը հնարավորություն ունի փոքր կենտրոնում երկար ժամանակով կայանել, դրանից խուսափի։ Այս մասին հայտարել է Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը, մանրամասնելով, թե ինչու է առաջարկվում Երևանի փոքր կենտրոնում ավտոկրանատեղերի համար տարեկան 160 000 դրամ վճար սահմանել։ Ճապոնիան երաշխավորել է Ուկրաինային տրվող 1.2 միլիարդ դոլար վարկը։ Այս մասին ասված է համաշխարհային բանկի մամուլի ծառայության գրավոր հայտարարության մեջ։ Երևանի Միկա մարզա համալիրում ավարտին մոտեցող բրոնզկամարտի ավակ տարիքի պատանիների աշխարհի առաջնությունում Հայաստանի ներկայացուցիչներն ապահովել են 10 մեդալ։